Աստղագուշակ հուլիսի 6 Խոյ Հուլիսի 6-ին ձեր սիրելի էակը հանուն սիրո պատրաստ կլինի ցանկացած խենթության։ Հետևաբար դուք կարող եք օգտվել իրավիճակից եւ այն ծառայեցնել ձեր օգտին, իհարկե չմոռանալով չափի մասին։ Ցուլ Ոչ դուք, ոչ էլ ձեր սիրելի էակը այսօր չեք փայլի միասին զրուցելու եւ շփվելու մեծ ցանկությամբ։ Հնարավոր է օրվա ընթացքում չխոսեք իրար հետ, բայց ամեն ինչ այնքան էլ վատ չէ, ինչպես մտածում եք։ Մտերիմ եւ հարազատ է այն մարդը, ում հետ կարելի է լռել, ոչ խոսել։ Երկվորյակ Հուլիսի 6-ին սիրելի անձնավորության հետ հարաբերությունները հարթելու հարցում խոչընդոտ կլինեն միայն անձնական բարդությունները։ Մի քանի րոպե առանձնացեք եւ հասկացեք, որ այդ բարդությունները անտեղին եւ անիմաստ են, եւ միայն դրանից հետո ձեզ սպասվում է երջանիկ օրվա ավարտ։ Խեցգետին Խեցգետինների համար հուլիսի 6-ը լավագույն օրը չէ ընտանեկան կամ սիրային հարաբերություններում առկա խնդիրները լուծելու համար։ Այսօր ավելորդ տարաձայնություններից խուսափելու համար աստղերը խորհուրդ են տալիս համաձայնել ձեր սիրելիի հետ, ընդունել նրա տեսակետը եւ կտեսնեք, որ ձեր այս դիվանագիտական փոքրիկ քայլը իր դրական ազդեցությունը կունենա։ Արյուծ Այսօր հնարավոր է բացահայտեք, որ ձեր եւ ձեր սիրելի էակի պատկերացումները սիրո մասին չեն համընկնում։ Փորձեք անել հնարավոր ամեն ինչ ընդհանուր հայտարարի գալու համար, այլապես տարաձայնություններից խուսափել չի լինի։ Կույս Ամենադժվարը սկսելն է։ Հուլիսի 6-ը ժպտալու առիթ կստեղծի ձեզ համար։ Աստղերը հուշում են, որքան էլ դժվար լինի, ստիպված եք լինելու առաջին քայլը դուք անել։ Այլապես հարաբերություններում առաջընթաց այդպես էլ չեք գրանցի, իսկ այդ պարագայում բաժանումը անխուսափելի կլինի։ Կշերք Օրը տարօրինակ լուրերով լի կլինի, եւ մինչեւ դուք կմտածեք, թե ինչպես եք լուծելու այդ հանելուկները, գիչնի երեկոն եւ կզգաք, որ հանգստի կարիք ունեք, սակայն աստղերը հուշում են, որ հավանաբար այդ անհայտները այդպես էլ չբացահայտվեն ձեզ համար։ Կարիճ Այսօր ձեր սիրելի էակի համար անհասկանալի կլինի, թե ձեր այս կամ այն գործողությունով ինչ եք ցանկանում ակնարկել։ Փորձեք խուսափել ակնարկներից եւ ենթատեքստերից, եղեք անկեղծ, բաց եւ ուղախոս։ Աղեղնավոր Այսօր սիրելի անձնավորության համար դուք պետք է ոչ միայն երկրորդ կես, այլև լավ ընկեր լինեք։ Պատրաստ եղեք լսել ձեր ընտրյալին, ճիշտ խորհուրդներ տաք եւ քաջալերեք նրան, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այցեղ ջուր Հուլիսի 6-ին խուսափել ասել միշտ կամ երբեք բառերը, իսկ եթե ձեր սիրելի էակը փորձի դրանք օգտագործել, ուրեմն աշխատեք ուշադրություն չդարձնել, քանզի իրականում այսօր այդ խոսքերը ոչ մի նշանակություն չեն ունենալու։ Ջրհոս Այսօր շատ դժվար կլինի խոսել ձեր սիրելի էակի հետ, քանի որ նրա մտքերը զբաղված կլինեն այլ գործերով։ Նա հնարավոր է ոչ ադեկվատ ձևով արձագանքի ձեր խոսքերին, ցանկություններին եւ պահանջներին։ Պատրաստվեք, քանի որ ստիպված եք լինելու շատ համառ եւ հաստատակամ լինել։ Ձկներ Այսօր ուրախացրեք ձեր սիրելի էակին խոհարարական ձեր հմտություններով։ Հնարավոր է, որ ինչ որ յուրօրինակ եւ տարբերվող ուտես չստացվի, օրինակ ձվածեղ, բայց ձեր ընտրյալը այն իսկապես կգնահատի, քանզի դա հենց դուք եք պատրաստել եւ արել եք մեծ սիրով։ Կարևորը ցանկությունն ու ուշադրությունն է։ Բաժանորդագրվիր Արեգ TV YouTube-յան ալիքին եւ իմացիր, ինչ են քեզ հուշում աստղերը։